Եգեգեցական տաղավար տոննելից 3 տոնն է մեր համար պայծառակերպության տոնն է, որը թող բերի մեր հայ ազգին խաղաղություն, բարություն մեր գյումրեցիներին եւ կարողանանք մենք այս խաղաղությունով, այս օրտնանք, այս տվյալ պայծառակերպության օրը օրտություն բերի բոլոր հայ ազգին։ Շատ ուրախ եմ, որ արդեն երկրորդ անգամն է մեր քաղաքի մեջ, նման օրինակ միջոցառում կենի, մենք էլ իշխոր երիտասարդանանք, ուզենանք երեխեքի հետ կանք ու ամբողջ բոլորով էս մասնակցենք էլ այս միջոցառմանը, շատ հաջելի է, ստեղ պատրաստվինքը մեկը ծերեզի։ Մենք մարդկանց քանակը շատ հաջողված է, շատ լավ նախաձեռնություն է, էլի շնորհակալություն կազմակերպիչներին, իսկ քաղաքի ակտիվ ու ուրախ տրամադրությունը արդեն իսկ խոսում է կայացված միջոցառման մասին։ Ամեն ինչ շատ հոյակապ է, շատ լավ է, մերսի շատ կազմակերպիչներին։ Կանայք, տղաներ, աղջիկները, մեծերը, փոքրերը բոլոր հավասար մասնակցում են եւ դա հենց Հայաստանի ամենամեծ բրենդը կարող է դառնալ, որ Վարդավառը լինի տարբերվող ու ամենակրկներին։ Ժողովրդին շնորհավոր Վարդավառը, խաղաղություն բերի ժողովրդին, ազատություն բերի, ամրանանք, ուժեղանանք։